Ժամանակով կատուն ճան էր, շունն էլ գլխուն գդակ չուներ։ Մեն գիտեմ ոչ որդեանց որդի, ճանկել էր մի գառան որդի։ Եկավ մի օր ձմեռվան մթին, կատվի կուշտը տարավ մորթին։ Բարի աջողում, ուստա Փիսո, գլուխս մրսեց, ի սեր Աստծո։ Առ էս մորթինու ինձ համար մի գդակ կարի գլխիս հարմար։ Բարձիդ համար միամիտ մնա, համա-համա շատ չուշանա։ Աչքիս վրա, քեռի քուչի, մի գդակ ահո մի քուրք չի, քու թանկագին խաթեր համար ուրբաթ օրը համեցեք տա։ Փողի մասին ավելորդ ա, մեր մեջ խոսելն էլ ամոթ ա։ Ինչ մեծ բան ա, տո հեր օրհնած, միայն, միայն մի գդակի վարձ։ Ուրբաթ օրը քեռի քուչին, ուստից առաջ բաց-բաց քուչին, թափ-թափ տալով ցանդրումեց, ուստա կատվի շեմքում կանգնեց։ Ուստեն ուրա, փափախս ուրա, մի քիչ կացի հրես կերևա։ Ուստեն եկավ քուրքը հագին, շանը տեսավ բեղի տակին, իրեն իրեն քիչ մռթմռթաց ու մուշտարու վրա թռաց։ Ցուրտը տարավ, վահ, տնաշեն, չես թողանում մի շունչ քաշեմ։ Ճիշտ բան հո չի, հլա նոր եմ ցրցան տվել, թե որ կարեմ։ Դե հեր օրհնած, էդ ենց ասա, էդ բարկանալդ էլ ինչի՞ս ա, փող եմ տվել, բախտին կարի, թե չասա, էգ ու ծարի։ Համ ասում ես, համ չես կարում, համ խոսում ես, վրես գոռում, համ, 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 քանի ախպեր գնամ ու գամ, ասաց քուչին ու նեղացած վերադարձավ գլուխը բաց։ Մին էլ եկավ, դարձյալ չկար։ Էս անգամը դիպան իրար, էլ անպատիվ, անկարգ խոսքեր, էլ հին ու նոր, էլ հերն ու մեր, էլ գող Փիսո, էլ քաչալ շուն, բանը հասավ դիվանբաշուն։ Շունը մինչև գնաց եկավ, ուստա կատուն կոտ էլ ընկավ։ Գլուխն առավ ու մի գիշեր, հայ դե կորավ, էն կորչելն էր։ Էն օրվանից մինչև օրս էլ շունն էս բանը չի մոռացել։ Մտքում հլա դեռ պահում ա, որտեղ կատվին պատահում ա, վեր ա թռչում, վրա վազում, իրեն մորթին ետ ա ուզում։ Իսկ սևերես կատուն հանկարծ ետ ա դառնում ու բարկացած, վշտացնում ա, մթան նոր եմ ցրցան տվել, թե որ կարեմ։